Հուսամ հարցերը կլինեն թեմայի շրջանակներում, ես սահմանափակ ժամանակ ունեմ։ Թեմայի շրջանակում, պարոն Պապիկյան, չնայած դուք հերքում եք, որ սա նախընտրական քայլ չի, բայց այդուհանդերձ, տեսեք, դուք որոշել էիք նախագծով, որ ամռանն է դա արվելու, այսինքն ընտրություններից հետո զրակոչի ժամանակ, բայց փոխվեց միանգամից Նիկոլ Փաշինյանը մի օր որոշեց, որ դա լինելու է ձմռան զրակոչի ժամանակ։ Այստեղ այլ կարծիք կարող է լինել, ոչ, եթե ոչ նախընտրական, սա տեղավորվում է նախընտրական այդ քարոզարշավի մեջ։ Իհարկե կարող է, որովհետև մեր հանրության արձագանքներն ենք հաշվի առել։ Անկեղծ ասած, ի տարբերություն գործող զինծառայողների վրա տարածելուց, այն ինչ հիմա մենք արել ենք, այսինքն հունվարի 1-ից ուժի մեջ մտցնելը կամ օրենքը այդ ձևով անցկացնելը, նրա մասին է, որ եթե հունիսին դա տեղի ունենար եւ դրա մասին արդեն խոսակցությունները կային նոյեմբերից, դա կլիներ հունվարի 1-ից հետո բանակ գնացողների համար անարդար։ Ու երբ կար հնարավորությունը, հաշվարկները մեզ թույլ էին տալիս դա անել ավելի վաղ, բնականաբար մենք լսելով, անսալով մեր հասարակության մտահոգություններին, խնդրանքներին, Ժամանակ չգիտեք, որ հունվարին գնացողների նախագիծը չէինք քննարկել, ներողություն, նախագիծը շրջանառել էինք։ Նախագիծը շրջանառելուց հետո, երբ դրվել է ի դրαφտ համակարգում, երբ մարդիկ սկսել են դրա մասին կարծիքներ հայտնել, քննարկումներ, նամակներ տարբեր, բնականաբար մեզ համար էլ ակնհայտ է դարձել, որ շատ ավելի ճիշտ կլինի, եթե մենք դա անենք հունվարի 1-ից, եւ մենք այդ որոշմանը հանգել ենք եւ վարչապետը դրա մասին հայտարարել։ Պարոն Պապիկյան, իսկ հունվարից նախատեսված է սպայական աշխատողների աշխատավարձի բարձրացում։ Հունվարի 1-ից աշխատավարձի բարձրացում։ Նախատեսված է։ Հարգելի գործընկերներ, ատեստացիոն համակարգը ներդրված է, այն ընթացքի մեջ է, եւ կարծում եմ դրանից լավ աշխատավարձի բարձրացման հնարավորություն չի կարող Իսկ ինչ լինել։ եք անում կոռուպցիոն ռիսկերը նվազեցնելու համար։ Բավականին լուրջ պաշտոնատրանցիկ ներգրաված են եղել ատեստավորման ոլորտում, շահագրգիռ մարդկանց կազմակերպել, որպեսզի գնան Եվ ուր են հիմա նրանք, եւ ուր են հիմա նրանք։ Աթոռին են, բայց ինչ եք անում մնացած ոլորտներում զսպելու։ Կարծում եմ մեր հետևողականությունը նրա մասին է, որ մենք այս հարցում շատ լուրջ ենք տրամադրված, շատ հետևողական ենք եւ բնականաբար այստեղ ներում չի լինելու ոչ մեկին։ Պարոն Պապիկյան, դուք նշել եք, որ բյուջեով գումար է հատկացվել բանակի կերպափոխման համար, ռազմարդյունաբերության համար, զենքերի գնման համար, բայց Փաշինյանը օրերս նշեց, որ պարտք է վերցվել եւ ամբողջապես միանգամից զենք գնելու համար։ Հիմա բյուջեից է նախատեսվել, թե պարտք է վերցվել։ Հարգելի գործընկերներ, եթե անգամ ֆինանսական միջոցները պարտքի միջոցով են ներգրավում ֆինանսների նախարարության միջոցով, դա տրամադրվում է ընդհանուր բյուջեի շրջանակներում։ Այսինքն այստեղ հակասող բան չկա։ Վարչապետը հայտարարել է դրա մասին։ Հիմա ուզում եք մեկնաբանել վարչապետը ճիշտ է ասում, թե սխալ, բնականաբար ճիշտ է ասում։ Չէ, ինքը նշում է, որ արտաքին պարտքը դրա համար է աճել, պարոն Պապիկյան, ուղիղ կապ էր տեսնում։ Նաև բնականաբար, այո, պատասխանեցի ձեր հարցին։ Նաև այո։ Նաև այո։ Պահեստազորի մասին խոսելիս դուք թվեր էիք նշում, դա եւս պետական կամ ռազմական գաղտնիք չէ, փաստորեն դա հնարավորություն կտա այլ թվերի հետ համաձայն։ Ոչ, մենք ասում ենք 16,000, 20,000, գուցե 26,000, տարեկան կտրվածքով ներգրավում ենք տարբեր փուլերում։ Ես գիտեմ ինչի մասին կարող եմ խոսել, ինչի մասին ոչ, շնորհակալ եմ։ Պարոն Պապիկյան, Ալեն Սիմոնյանը վերջերս ասել էր, որ, այսինքն կրկնել էր, որ Հայաստանի վերահսկողության տակ 110 քառակուսի կիլոմետր ադրբեջանական տարածքներ կան։ Դուք, մասնագետները հերքում էին, ասում էին նման բան չկա։ Դուք տեղեկություն ունեք ինչ տարածքների մասին։ Գիտեք, այդ հարցը եկեք թողնենք սահմանագծման, սահմանազատման հանձնաժողովին։ Հիմա խոսել մի բանի մասին, որը սահմանազատման ու սահմանագծման հանձնաժողովը պիտի աշխատի, կարծում եմ հիմա ազգային ժողովի նախագահը եթե թվեր է հայտարարել, ուրեմն դրա համար ունի բավարար հիմքեր։ Շնորհակալ եմ։ Պարոն նախարար, 27 տարին լրացած եւ Հայաստանում չգտնվող տղաների հետ կապված ինչ է առաջարկում, որովհետեւ այն նախորդ օրենքը կարծեք թե ժամկետը անցել է, հիմա իրանք չեն կարողանում վերադառնալ։ Եթե չեմ սխալվում, ազգային ժողովի պատգամավորներից մեկի կողմից կա նախաձեռնություն, առաջիկայում առիթ կունենանք դրան անդրադառնալու։ Հայկ Սարգսյանի նախագիծը նկատի ունեք, թե ուրիշ նախագիծ է։ Ես գիտեմ, որ Հայկ Սարգսյանը նման նախաձեռնությամբ հանդես է գալու կամ եկել է, ուղղակի Եկել է, ուղղակի չի ընդունվել եւ հիմա այդ մարդիկ չեն կարողանում Հայաստան վերադառնալ։ Ուրեմն նոր նախաձեռնությամբ հանդես կգա։ Ոչ։ Պարոն Պապիկյան, դուք համաձայն եք, եթե վերջացրեցիք հարցը, դուք համաձայն եք Փաշինյանի այն հայտարարությանը, որ արդեն խաղաղություն է եւ մեզ ոչ թե մարտունակ բանակ է պետք, այլ պաշտպանունակ։ Հարգելիներս, նախ մարտունակությունն ու պաշտպանունակությունը դրանք եզրույթներ են, միմյանց չեն հակասում, պարզապես պաշտպանունակությունը արտացոլում է մեր երկրի սուվերեն տարածքը պաշտպանելը, ինչը շատ ավելի լավ ու ճիշտ տերմին է։ Պարոն Պապիկյան, դուք վտանգ չեք տեսնում, որ հնարավոր է սահմանազատման Բայց դուք երկրորդ հարցն եք տալի, ես երկրորդ հարցին չեմ պատասխանում։ Դուք ժողովրդավար չեք։ Ժողովրդավարությունը հիմա խոսքը պիտի տա ազատությանը։ Դուք խոսեցիք այս սուվերեն տարածքի մասին խոսեցիք, Հայաստանի սուվերեն տարածքը Ադրբեջանի տարածքից մի զգալի հատված Ադրբեջանի վերահսկողության տակ է անցել, ամենաշատ ինքնիշխանության պաշտպանությունից խոսող քաղաքացիական պայմանագրի իշխանության պայմաններում։ Օրինակ հետաքրքիր է, ռեալ հնարավորություն դուք տեսնում եք, որ ՔՊ-ի իշխանության օրոք Հայաստանի ինքնիշխանության սուվերեն տարածքները վերականգնվեն գան նախկին ուրեմն դիրքին։ Իհարկե տեսնում։ Ինչով եք տեսնում, կարող եք մանրամասնել, հասկանանք, որովհետև Սահմանագծման եւ սահմանազատման հանձնաժողովի աշխատանքի միջոցով։ Շնորհակալ եմ։ Վստահ եք, որ Հայաստանի Հարգելի գործընկերներ, ադրբեջանական զորքերը Ադրբեջանից ստանում Վստահ եք, որ ադրբեջանական զորքերը հեռանալու են Հայաստանի տարածքից, վստահ եք, որ տարիներ Փաշինյանի օրոք։